Շնորհակալ եմ Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների մեծարգու պաշտպան, ազգային ժողովի մեծարգու նախագահ, ազգային ժողովի պատգամավորներ, հյուրեր, դատական համակարգի հարգելի ներկայացուցիչներ, պետական այրեր, սիրելի լրագրողներ, շնորհավորում եմ բոլորիս մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի ներդրման 15-րդ տարեդարձի կապակցությամբ, որովհետև մարդու իրավունքների պաշտպանությունը այն կարևորագույն գեր նպատակներից մեկն է, որը ժամանակակից աշխարհում կարող է ունենալ ժողովրդավարական կառավարությունը, ժողովրդավարական հասարակությունը և ժողովրդավարական երկիրը։ 15 տարի առաջ, երբ հիմնադրվեց մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, այդ ինստիտուտի վերաբերյալ կային որոշակի հորետեսական գնահատականներ, թե ինչպիսի ազդեցություն կունենա այն Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության գործում, բայց կարող ենք արձանագրել, որ այդ ինստիտուտը Հայաստանի Հանրապետությունում կայացել է և անուրանալի նպաստ է ունեցել Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության գործում։ Պետք է արձանագրել, որ այս 15 տարիների ընթացքում մարդու իրավունքների պաշտպանի և կառավարության իշխանության հարաբերությունները պարզ հարաբերություններ չեն եղել։ Բավական է արձանագրել, որ մարդու իրավունքների առաջին 3 պաշտպանները չեն պաշտոնավարել մինչև իրենց ժամկետի ավարտը և հրաժարական են տվել, ինչը հանրայնորեն ընկալվել է որպես մարդու իրավունքների պաշտպանի և իշխանությունների միջև առկա խորը հակասությունների արտահայտություն։ Բայց մենք համոզված ենք կամ առնվազն հույս ունենք, որ 2018 թվականին Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության արդյունքում մարդու իրավունքների պաշտպանի գործունեության համար նոր պայմաններ և նոր միջավայր է ստեղծվել, ընդհանրապես մարդու իրավունքների պաշտպանության համար նոր պայմաններ և նոր միջավայր է ստեղծվել, որովհետև հեղափոխությունը արել են մարդիկ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ինչպես ընդունված է ասել Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիները, և ուրեմն հեղափոխությունը պետք է ստեղծի և ստեղծել է անհրաժեշտորեն մի միջավայր, որտեղ մարդը իսկապես ոչ միայն դեկլարատիվ, այլև փաստացի բարձրագույն արժեք է և նրա իրավունքների պաշտպանությունը կառավարության, իշխանության առաջ դրած առաջնային խնդիր։ Սա իհարկե չի նշանակում, թե այսօր Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանությունը գտնվում է իդեալական վիճակում։ Սա նշանակում է, որ մարդու իրավունքների պաշտպանությունը Հայաստանի Հանրապետության կառավարության համար առնվազն նույնպիսի առաջնահերթություն է, ինչպիսի առաջնահերթություն է մարդու իրավունքների պաշտպանության համար։ Եվ այս առումով մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը Հայաստանի Հանրապետությունում անձամբ ես և Հայաստանի Հանրապետության կառավարությունը, ազգային ժողովը մեծապես կարևորում են, որովհետև մենք համարում ենք այս ողջ գործընթացում մեր կարևորագույն դաշնակիցներից մեկին, իդեմս մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտի։ Եվ ընդհանրապես մեր գործունեությունը հեղափոխությունից հետո ուղված է հենց առաջին հերթին մարդու իրավունքների պաշտպանությանը, որովհետև այդ պաշտպանությունը մարդու իրավունքները հենված են այն պարզ գիտակցման վրա, որ բոլոր մարդիկ Հայաստանի Հանրապետությունում հավասար են օրենքի առաջ։ Եվ մարդկանց անհավասարությունները օրենքի առաջ առաջին հերթին ստեղծում է կոռուպցիա։ Եվ երբ որ Հայաստանի կառավարությունը պայքարում է կոռուպցիայի դեմ,
առաջին հերթին դրա արդյունքը մարդու իրավունքների պաշտպանության ավելի բարձր մակարդակը պետք է լինի։ Երբ Հայաստանի կառավարությունը պայքարում է մենաշնորների դեմ, դա առաջին հերթին անդրադառնում է մարդու իրավունքների պաշտպանության մակարդակի վրա, տվյալ դեպքում սեփական բարեկեցությունը կառուցելու յուրաքանչյուր քաղաքացու իրավունքի վրա։ Մենք այսօր արձանագրում ենք այդ թվում մարդու իրավունքների պաշտպանի աջակցությամբ, որ Հայաստանի Հանրապետությունում ունենք մեծ օրակարգ մարդու իրավունքների պաշտպանության առումով։ Բայց կարող ենք արձանագրել, որ լուծվել են ինստիտուցիոնալ կարևորագույն հարցեր, որոնք երկար տարիներ թվացել են անլուծելի։ Առաջինը 2018 թվականի դեկտեմբերին մենք ունեցանք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, եւ այդ ընտրությունները առաջինն էին մեր երկրի պատմության խորհրդարանական ընտրությունների մեջ, որոնց արդյունքները չվիճարկվեցին սահմանադրական դատարան, եւ որոնց արդյունքները կասկածի տակ չդրվեցին ոչ միջազգային հանրության կողմից, ոչ էլ հայաստանյան հանրության կողմից, ընդհակառակը դրանք լայնորեն գնահատվեցին բոլոր միջազգային դիտորդների կողմից, տեղական եւ միջազգային, որպես ազատ մրցակցային ժողովրդավարական։ Եվ շատ կարևոր է արձանագրել այն մարտահրավերները, որ մենք այսօր ունենք։ Առաջին մարտահրավերն է հետևյալն է. Հայաստանի Հանրապետությունը այսօր աներկբա ժողովրդավարական երկիր է, բայց այդ ժողովրդավարությունը, թույլ տվեք ասել, հիմա Հայաստանի Հանրապետությունում գոյություն ունի որպես էմոցիոնալ արտահայտություն, եւ դա 2018 թվականին տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխության էմոցիոնալ շարունակությունն է, եւ մենք հիմա կարիք ունեն մեր երկրի ժողովրդավարությունը ուժեղ դարձնել ինստիտուցիոնալ առումով, նկատի ունեմ այնպես, որ դա դրա ապագան որևէ կերպ կախված չլինի որևէ լիդերի, որևէ անձի, որևէ քաղաքական կուսակցության ճաշակից, տրամադրությունից, հայեցողությունից։ Եվ այս հարցում մենք իհարկե աներկբա գնալու ենք առաջ։ Մեծագույն մարտահրավերը մեզ համար այսօր դատական անկախ համակարգի կայացումն է։ Եվ Հայաստանի Հանրապետությունում մենք արձանագրում ենք, որ օրենսդիր գործադիր իշխանության հետ զուգահեռ Հայաստանի Հանրապետությունում դատական իշխանությունն է նաև, որ նպաստել է մարդու իրավունքների զանգվածային ոտնահարումներին։ Եվ այսօր մեզ համար առաջնային մարտահրավեր է ունենալ իսկապես անկախ դատական համակարգ։ Ես ուզում եմ արձանագրել մեր կառավարության կամքը, մեզ ամենևին չի հետաքրքրում հսկողության տակ գտնվող դատական համակարգ։ Եվ մենք ընդհանուր առմամբ եւ սկզբունքորեն դեմ ենք վերահսկողության տակ գտնվող դատական համակարգ ունենալու։ Բայց երբ Հայաստանի Հանրապետության կառավարությունը ի ցույց դրեց իր կամքը գործնական եւ քաղաքական հրաժարվել դատական համակարգի նկատմամբ վերահսկողության պրակտիկայից, պարզվեց, որ դա որոշակի դաշտ է բացում նրանց համար, ովքեր նախկինում վերահսկողություն ունեին դատական համակարգի նկատմամբ, եւ նրանք սա գնահատեցին որպես հնարավորություն, որ իրենք կարող են շարունակել վերահսկողություն սահմանել դատական համակարգի նկատմամբ, այսպիսով փորձելով ետ պտտել Հայաստանում տեղի ունեցած ժողովրդավարական փոփոխություններ։ Եվ այսօր հստակ արձանագրում եմ, որ Հայաստանում դատական համակարգը վերից միջև վար պետք է ենթարկվի խորքային բովանդակային փոփոխությունների, այնպես որ այդ դատական համակարգը լինի իրապես անկախ եւ լինի Հայաստանում ժողովրդավարության, մարդու իրավունքների պաշտպանության, օրինականության առանցքային ինստիտուտներից մեկը։ Մենք այսօր մեծ պրոբլեմներ ունենք ընդհանրապես իրավական համակարգի աշխատանքի որակի հետ կապված։ Եվ այդ պրոբլեմները
օբյեկտիվ են, որովհետև այդ համակարգը, այդ համակարգերը շատ երկար տարիներ աշխատել են մի միջավայրում, մի պայմաններում, որոնք իրենց խորքում հակոտնյա են եղել մարդու իրավունքների պաշտպանությանը, եւ հետեւաբար նոր միջավայրում մեզ հարկավոր է ունենալ նոր իրավապահ համակարգ նույնպես։ Եվ թույլ տվեք ասել, որ այս ողջ բարեփոխումների համատեքստում մեզ համար առանցքային է մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, որովհետև մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, մարդու իրավունքների պաշտպանին մենք դիտարկում ենք որպես կատալիզատոր մեր կողմից իրականացվող բարեփոխումների գնահատման համար։ Մենք գնահատում ենք որպես հակակշիռ մեր թեկուս ամենալավ, ամենաբարի, ամենաժողովրդավարական նպատակների գնահատման առումով, եւ համոզված եմ, որ Հայաստանի Հանրապետությունում մարդու իրավունքների պաշտպանի ինստիտուտը, մարդու իրավունքների պաշտպանը հենց այդպիսի դերակատարում ունի, եւ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, Հայաստանում իշխող քաղաքական մեծամասնությունը ամեն ինչ կանի, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանի գործունեության համար ստեղծի բոլոր նպաստավոր պայմանները, որպես ժողովրդավարության, օրինականության, մարդու իրավունքների պաշտպանության կարևորագույն ինստիտուտներից մեկը։ Շնորհավորում եմ ևս մեկ անգամ մեզ բոլորիս այս կարևորագույն ինստիտուտի հիմնադրման առիթով, եւ ուզում եմ համոզմունք հայտնել, որ Հայաստանում մարդու իրավունքների պաշտպանության վիճակը ամեն օրվա, ամեն շաբաթվա, ամեն ամսվա եւ ամեն տարվա հետ ավելի կլավանա, եւ դա կլինի ոչ թե Հայաստանի Հանրապետության կառավարության եւ մարդու իրավունքների պաշտպանության հակադրության, այլ այդ երկու ինստիտուտների համագործակցության արդյունք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ։